Եվ այսպես I'm comedy նոր եթերաշրջան։ Դիտեք ամեն երեք շաբթի եւ ուրբաթ 22-ն անցկես։ Դղեկ, մենք եկել ենք 2020 թվականից։ Մենակ թե իմանանք ամուսարի հարցը ո՞նց է լուծվել։ Բա որ իմանանք ո՞վ է հիմա վարչապետ։ Բախտահարությունը, մենակ թե տեսնենք ո՞նց է լուծվել ապանությունը։ Ո՞նց, դե ասեք։ Ասեք։ Բա որ ասենք, եթերաշրջանը դիտել է անհետաքրքիր կլինի։ Եկա մարդ եք, արմ կոմեդի նայեք։ Վաու։ Վաու։ Արա վեղ է։ Ինչ էր դարել, հա։ Դեր չեմ դարել։ I'm comedy յուրաքանչյուր 3 շաբթի եւ ուրբաթ 22:30-ին